հատուկ քայլարշավ գնալու համար, լուկ պարոն Ավինյանի ու պարոն Սիմոնյանի համար խալադոկ մայկաներ, խալադոկ շալվարներ ու լոռո կոշիկներ, որ հանգիստ քայլես, քայլես, մեկա, չէ, ինչ էլ որ հագնենք, հոգնելու ենք, քրտնելու ենք, բայց այս հագուստը երբեք քեզ չի քրտնացնի։ Դե էս էլ Արդի Շոփի Հովոյի լուքն է, իսկ քայլարշավի մասին մի հատ է բան տեղեկացնեմ, ժողովուրդ ջան, բոլոր կարաք օգտվեք, մեր պաշտոնատար անձանց գլխավորությամբ եմ ուղղակի նշում։ Մենք հիմա ունենք այն Հայաստանը, որ ես կարող եմ դաժե ինձ թույլ տամ համար մեկ պաշտոնատար անձանց անունները շոշափեմ ու լուք առաջարկեմ ու հաջորդ օր էլի կարենամ խոսամ ստեով։ Կոկորտս պիտե պոկած շպրտած չգտնեն։ Մենք այդ Հայաստանի համար ենք հիմա պայքարում, հարգանքներս բոլոր մեր իշխանական պաշտոնատար անձանց։ Ահա, դե էս էլ իմ լուքն է ու հիշացնեմ, որ վաղը 24-ն է, 24-ից լինելու եմ Շիրակի մարզում, 24-25։ Սիրելի ժողովուրդ, լիքը բան ունեմ հետներդ խոսալու, շփվելու, քայլարշավի մեջ եմ լինելու, համեցեք, լիքը կխոսանք, կշփվենք բոլորս միասին, իսկ հիմա 20-26-ին ընտրում ենք 16-ին։ Էս էլ մեր լուքն է, ավելի մանրամասն, խալադոկ մայկաները, խալադոկ շալվարները, ժողովուրդ ջան, լոռո կոշիկները, որ ամենահարմարն են լինելու քայլարշավի համար։ Էս պահին էս եմ առաջարկում, մյուսին կասեմ որը։